2023 թվականի պետական բյուջեով նախատեսվում է Հայաստանի պաշտպանության ապահովման բյուջեն ավելացնել 47% կամ 160 միլիարդ 716 միլիոն դրամով։ Այս մասին նշված է 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծում, եթե խորհրդարանի կողմից նախագիծը հաստատվի, ապա 2023-ին Հայաստանի պաշտպանության ապահովման բյուջեն կկազմի 501 միլիարդ դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստին ասել է, որ աշխարհակարգը փլուզվում է և Հայաստանը պետք է կենտրոնանա 3 ռազմավարական ուղությունների վրա. Հայաստանի շուրջ տևական խաղաղություն և կայունություն հաստատելու, կրթության ոլորտում բարեփոխումների և պետական խոշոր ներդրումների և բանակի հետևողական բարեփոխումների։ Սյունիքի մարզը այցելած Հայաստան ՄՄ դեսպան Լին Թրեյսին հանդիպել է տեղահանված և սեպտեմբերի կեսերի հարձակումների ստուժած ընտանիքների և անձանց հետ, քննարկվել են մարզի բնակչության առաջ ծառացած մարտահրավերները և հրատապխնդիրների լուծման ուղիները։ Դեսպան Թրեյսին այցելել է նաև Ակներ գյուղ, որը տուժել էր հետակոծությունից։ Արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանի հրամանով Պաշտպանության նախարարության մի խումբ օդաչուներ պարգևատրվել են օգոստոսի 31-ից սեպտեմբերի 6-ը Տավուշի մարզի Իջևան քաղաքի Գյոգչի հանդամասում առաջացած հրդեհի մարման աշխատանքներին գործուն աջակցություն ցուցաբերելու համար։ Կառավարությունն այսօր հավանություն է տվել օրենքի նախագծի, որի ընդունման դեպքում Հայաստանում 2023 թվականի հունվարի 1-ից նվազագույն ամսական աշխատավարձը կբարձրանա դառնալով 75,000 դրամ, գործող 68,000 դրամի փոխարեն։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն այսօր հայտնել է, որ նախատեսվում է, որ այս տարի կառավարության պարտքը ՀՆԱ-ի նկատմամբ 53%-ից ցածր կլինի 2021 թվականի 60.3%-ի համեմատությամբ, իսկ 2023 թվականի համար պետությունը նախատեսում է պարտքային միջոցների ներգրավումն իրականացնել այնպես, որ տարեվերջին կառավարության պարտքի հարագումարը գտնվի ՀՆԱ-ի 50%-ի սահմաններում։ Հայաստանի պետական պարտքը հիմա շուրջ 10 միլիարդ դոլար է։ Ռուսաստանը ՆԱՏՕ-ի անդամ երկրների Լիտվայի, Էստոնիայի և Լատվիայի, ինչպես նաև Դաշինքի անդամության թեկնածու Ֆինլանդիայի հետ իր սահմաններից հետեքաշել տեղակայված զորքերի մոտ 80%-ը, այս մասին հայտնում է American Foreign Policy պարբերականը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Ռուսաստանը թույլատրել է Սանկտպետերբուրգի մերձակայքում հակահրթիռային պաշտպանությունը, քանի որ նրան անհրաժեշտ են S-300 հրթիռային համակարգեր Ուկրաինայի դեմ պատերազմի համար։ Ռուսաստանում այսօր առավոտյան անհայտ անձը փորձել է հրկիզել Նովոսիբիրսկի, Լենինսկի և Կիրովսկի շրջանների զինկոմիսարիատը։ Անհայտ անձը մոլոտովի կոկտեյլներ է նետել շենքի պատուհանների մեջ։ Մեծ Բրիտանիայի հետախուզության այսօրվա ամփոփագրում անդրադարձ է եղել Ռուսաստանում հայտարարված մոբիլիզացիայից հետո երկրից տղամարդկանց արտահոսքին բրիտանական կողմը եզրակացրել է, որ մանավանդ կրթված մարդկանց արտահոսքի հետևանքով Ռուսաստանի տնտեսությունը զգալի խնդիրներ կունենա։ Շվեդիան հյուսիսային հոսք գազատարների վրա 4-րդ արտահոսքն է հայտնաբերել ըստ երկրի առափնյա պահպանության ծառայության, գազի 4 արտահոսք է հայտնաբերվել հյուսիսային հոսք 1 և հյուսիսային հոսք 2 գազատարներում պայթյումներից հետո, նրանցից երկուսը գտնվում են Շվեդիայի տնտեսական գոտում։